իհարկե ծանոթացել եմ ձեր մասնագիտական դերասանությունը, եւ անկեղծ ասած ամենաշատ չէ, որովհետեւ Բաղայան Սամվելի ես ճանաչում եմ իր հաղորդ բուսական թվականներից, նրա գործունեության որոշ դեպքերի ճակատ ծանոթ եմ ունեցել նրանով, եւ անգամ չէի կասկածում, որ այսպիսի տեխնիկական եւ լարված իրավիճակում ինքը անմիջապես պատրաստ է գործել ընդդեմ Հայաստանի մակարդության և ընդդեմ Արցախի, որովհետև այդ զգացողությունները պետության, պետականության, հայրենիքի, հայրենի հողի այդ մարդու մոտ աղավաղված են։ Եվ երբ որ ինքը դեմքից մի կազմակերպությամբ ասում է, որ ինքը իջել է ադրբեջանցիներին բարևելով, նստել է մեքենան և անցել է գտել է Մոսկվում, ես բոլորովին չզարմացա, եւ դա այդպես էլ պիտի լինի։ Նրա բոլոր հայտարարությունները ոչ թե ուղղված են Հայաստանի Հանրապետական Հուսալության դեմ, այսինքն տեսակավորը այո, ուղղված էին Հայաստանի Հանրապետական Հուսալության դեմ, բայց իրականում ուղղված էին ընդդեմ Հայաստանի Պետականության, ընդդեմ Արցախի Հանրապետության, որովհետև ինքը 18 թվականին, երբ որ տրոյական զին մտավ Հայաստան, մտցվեց Հայաստան, ինքը այդ տրոյական զինի մեջ էր, ինքը այդ դավաճաների, շնամիների և այլի խմբակի մեջ էր, և մինչև վերջ պահպանեց իր դավաճանական գործունեությունը, իր թշնամական գործունեությունը սկսեցի, որովհետև ես հակված եմ այլևս այդ կարգի մարդկանց, Նիկոլին, Սամվել Բաբայանի, ԿՊԵ-ականների և այլ համարել ոչ թե դավաճան, այլ թշնամի։ Մեր պետությունը, մեր պետականությունը զավթված է թշնամիների կողմից, և Արցախը քանդվեց թշնամիների կողմից, Արցախի Հանրապետության վերացման գործընթացը այսօր ձեռնարկվել է թշնամիների կողմից, կապ չունեն նրանց հասկանումը միանով է ոչ ինչ լեզվով են իրենք խոսում, և Սամվել Բաբայանը դրանցից մեկն է։ Ես ուզում եմ հիշեցնել 44-օրյա պատերազմի կոնկրետ դրվագներ, թե ինչպես էր իրեն պահում այսպես կոչված կամանդուշին, որը իրականում իր անցած ճանապարհին ինքը խաչքաշեց, և որևէ բան զարմացել որևէ բանով, որովհետև ապուշտի մարդը, իսկ ինքը ապուշտիք է բոլոր նախագահների ժամանակ, երեկոս է շարունակեց, իր անձնական ինչ ամբիցիաներից ելնելով պիտի խոսեր ընդդեմ Հայաստանի պետականության հետ։ Ռուբեն Վարդանյանի հետ կապված օրինակ երեկալության հետ կապված ինչ։ Ինչպես է ստացվում, օրինակ Սամվել Բաբայանը հեշտ ու հանգիստ ինչպես ինքն է ներկայացնում, բայց Ռուբեն Վարդանյանի փաստորեն կալանավորում են ադրբեջանցի։ Ես Սամվել Բաբայանը ըստ էության կարող եմ չէ՞ ես ընդհանրություն անել, որ ադրբեջանցիների հետ քիրվայություններ անում, իրենց քիրվաներ, իրենց եղբայրներ, իրենց առազատներ, և կարող ենք ենթադրել, թե ինչ խոստումների և պայմանավորվածությունների արդյունքում իրան բացթողեցին, և թե ինչու Ռուբեն Վարդանյանին կալանավորեցին։ Դա գործընթացները հետագայում կմարզվեն, բայց սա ակնհայտ նշանակում է, որ կոնկրետ ադրբեջանական կողմը ունի ցուցակներ, և այդ ցուցակները իրենց տրամադրել է ոչ այլ ոք, քան Հայաստանում իշխանությունը զավթած այս թայֆում։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։